Բարև ձեզ, իմ շատ սիրելի աղջիկներ, ուզում եմ այսօր իմ դարակում ինչ կոսմետիկաներ կա, տենց արագ ցույց տամ։ Այս կամոդի վրա ինչեր ունեմ, այս սրբապատկերն է, սա ես գտել եմ զեյթուն թաղամասից, ինչ-որ մի հատ հուշարձանի հետևը աղբեր թափած այլ հետը, ու այնտեղից վերցրեցի, բերեցի տուն։ Թեթև եմ իկոնաներից, սա ես եմ վառել, ես շատ հարմար եմ, մոմակալները փչանում էր, կարփայտի մոմակալի եւ տարբեր ապակյա ջարդվել այդպես, ես պլասմասայի մեջ հող եմ լցնում, ջուր, ու երբ որ մոմը վառվում է, այնտեղ հետևն է մոմեր ունեմ, մոմը երբ որ հալվում է, արդեն ջուրը լինում է, մեջը բան չի լինում, պլասմասը չի վառվում, ես միամիտ է տենց եղել, հիմա սրա մեջ հնդկական բաներ եմ դնում, այս սանդալ, առել էի այդ վանիլ սանդալ, ձեզ ասել էի, որ վանիլի հնի հոտը լավն է, բայց հետո զգացի, որ չէ, դուրս չի գալիս, մի հատ էի կար, որ առել էի, վիդեոներում կարակ նայեք, նայել շատ սուր հոտ ուներ, իսկ այս սանդալը շատ հանգստացնող հոտ ունի, ես կոնկրետ միացնում եմ մեր հյուրասենյակում, հյուրասենյակը շատ մեծ է, ու մի հատը լրիվ բավական, այսինքն եթե փոքր սպանիայում պիտի միացնեք նոր քնեք, կարակ կեսը անեք, որպեսզի շատ թունդ չլինի, գլխացավ չառաջանա, շատ լավ հանգստացնում է, ու լավ խորքուն է մտնում, այս սրա մեջ եմ դնում, ես էլ ինչ եմ սենց դրել, այս գիշերն եմ միացրել, ու դեռ չեմ մաքրել, որ թափվի մեջը, կողքերով շատ շախ չգա, այստեղ այս սիճուկը, որի մասին խոսել եմ, չինական սիճուկ է, դեմքը հարթացնում է, բայց այստեղ բրիչիկներ ամեն մի կարաչանում, հիմա նորից որոշել եմ փորձեմ, օրիֆլեյմից դուխիներ, այս ջոյը հեչ լավը չէր, որովհետև ոնց որ տուալետ բան լիներ, այնտեղ ցանած չցանած մի հաշիվ շատ շուտ անցնում էր, ես հենց իրան արագ-արագ օգտագործում եմ, ներվայնացա ու թափեմ, շիշկ վրաս արդեն ազդում եմ, այս հոտը, քաղցր հոտը, որ սկզբից հավանում էի, հիմա չեմ հավանում, եւ սա, որ անտառային ծաղիկների հոտ է գալի, որպես գարուն է հիշեցնում, երևի թե մեջների լավը սա էր, բայց դա ծի ոչ մեկը իմ օտանելիքը չի, այստեղ այնտեղ վերջում ացետոններ է, այնտեղ գլիթերի փայլեր, այստեղ խարտոցներ, կուսաչկա, սրա վերջում օսյոնից եղունգների ֆիքսատոր, որ ոչ բան չեր անում, այս լաքը շատ լավն է, բայց հոտը չի լավը, այստեղ ամոր-ամոր կաշառելի դուխին է, սրա հոտն էլ է մի քիչ փոխվել, բայց կրեմի հոտը դեռ լավն է, բայց շատ արագ փոխվեց հոտը, այս իմ երեք ստացված բասիլիկան է, այս հարմար պոմպայա, որի մեջ կարանք լցնենք, այստեղ ակնոցներ, Johnson's-ի յուղ, կանջի չոպ, այստեղ օսյոնից, բանից Redist ֆիրմայի ֆիքսատոր, որ հայտնիներ օգտագործում են, Ագա Քանքանյան, Beauty Fabric-ում են օգտագործում են Թինա Թևոսյանը, բայց իր հոտ անտանելի սուրա ու խեղտող, դրա համար ես իրան խորհուրդ չեմ տա, սրանք էլ AOA-ից, AOA ֆիրմայից վերցրված ֆիքսատորները, սրանց հետ ինչ-որ բան չեմ կարող ասեմ, այս ֆիքսատոր պրայմերը, երբ որ ցանում եմ նոր տոնային է կսում, տոնայինս լավ չի նստում, ես էլ երբ որ ցանում եմ վերջում ֆիքսելուց համար, որ ոնց որ ջուր լինի, դեմքից ոնց որ ջուր նստի, ոչ բան չի ֆիքսում, ֆիքսող երևի թե սա է, բայց ոնց անտանելի հոտ ունի, խեղդվում ես, այստեղ հետևը թարթիչներ, որոնց տենց էլ պետք չեկավ, ու ես ավելի բնականի կողմնակից եմ ու թարթիչ չեմ դնում, ես մնում եմ հաճախորդների համար, հիմա հաճախորդ չեմ վերցնում, որովհետև զբաղված եմ անգլերենի պարապմունքներով, այս տուփի մեջ շատ հարմար, արդեն խոսել եմ մի անգամ, շատ հարմար այս տուփի մեջ կոմպակտ դասավորել, հետո այս կամոդը այնպես է, որ դժվար կլինի մեջից հատիկ-հատիկ հանես դնել, միատել սենց տուփ ունեմ, սա իմ հարթուկի տուփն է, ճիշտ ասած, և իմ վրձինները,
Հարցիները մաքուր վիճակում չեն, բայց քանի որ հաճախորդ չեն վերցնում մենակես եմ օգտագործում, թեթևակի ուղակի սպիրտով գնում եմ, բայց այնտեղ շատ բանի հետևից չեմ ընկնում, իսկ երբ որ հաճախորդներ էի ունենում, բնականաբար շատ լավ մաքրում էի ու այս գույնը դուք չեք տեսնի, բայց եթե մենակ դուք եք օգտագործում, պետք չի շատ ինչա կոչվում վրցիններին տանջել այստեղ այս տոնայինների հետ ես տենց չհաշտվեցի շատ յուղոտ տոնայիններա ու սա մենակ գլատիկի դեմք ունեցողներին է շատ լավ նստում ովքեր մի քիչ թերություն ունեն դեմքի վրա ծակոտիներ եւ այլն շատ ակնհայտ է դարձնում կոպի վրա եթե հանկարծ սկսեք կոպը կնճռոտացնում է չգիտեմ շատ հայտնիներ մինչև հիմա օգտագործում են իրագինն է լավ թանկացել է մի ժամանակ 7000 էր կարծեմ հիմա 9000-ից է դարձել Ես ինքս խորտ չեմ տեսա, մենակ նկարներում ֆոտո նկարներում ասինուն դուս գալի, բայց ելի եմ ասում անթերի մաշկ ունեցողների համար։ Այս բուրժուայի կրեմը, որ տենց է դուրս չեկավ, ու շատ շուտ բրծավ, Oriflame-ի L'Oréal-ի այս տոնային օգտագործել եմ ոչ վերջ, բայց ինքն է շուտ բրծավ, բայց ելի լավ չէր, դեմքին լավ չէր նստում, դեմքի թերությունները ակնհայտ էր դարձնում։ Ես շատ շուտ ունեցել եմ L'Oréal-ից մի հատ ուրիշ դիզայն կար այստեղ բորդո բոլորը գիտեն այդ ասացին ծա նույնն է ուղղակի դիզայնը փոխված բայց ընդհանրապես ինձ դուր չեկավ այստեղ ուղղակի BB կրեմներ գույնը մի քիչ մուկ է բայց ինքը լավ թեթև է նստում ու գլատիկի դեմքից վրա թերություն չի առաջացնում սա շատ լավն է մի դոլար որպես պրայմեր Սա տոնայինից առաջ երբ սկսում եմ, դեմքը սնուցում է, բացի այդ ալերգի կրակցիա չի առաջացնում, լավ նստում է։ Հաջորդը, սրա գույնը լավ չեմ ընտրել, ինչ կար նալի չի, կարծեմ այդ վերցրեցի, ինքը շատ սենց ոնց ասեմ, ինչ է կոչվում, բանանի գույն է գնում, դեմքին սիրուն չի նստում, Սա պիտի ինչ-որ խառնուրդ անեք։ Իրան մենակով չեմ օգտագործել, որ ասեմ լավն է, թե չէ, բայց ինքը շատ խիտ յուղոտ տոնային է։ Այստեղ բուրժուայի կրեմներն է, որ ես սիրում եմ, ուղղակի պիտի սա էլ զգույշ լինեք, կոպի վրա կամ աչքի ներքևի հատվածում հանկարծ չկսեք, թե չէ կկնճռոտացնի։ Նաև ճակատի հատվածն է նկատել, որ կնճռոտացնում է, սա նաև ամենօրյա տոնային չի, ամենօր չի թույլատրվում կսել, կվնասեք մաշկը, ու ցանկալի է սա կսելուց առաջ մաշկը լավ խոնավացնեք որպեսի չվնասեք շատ չոր տոնայինը ու նաև շատ կապրիզնի ասա արագարակ են դեմքի վրա տարածում այս տոնայինը միրամիտ շատ քիչ էր ես կարելի ասել իրան մոտ մի 5 անգամ եմ քսի արդեն բրցնում է սա էլ AOA-ից վերցրած տոնայինը 19 մմ AOA-ի հայլայթերները որոնք որպես եւ հայլայթեր եմ օգտագործում եւ օգտագործում եմ որպես ինչա կոչվում ջեն, փալտեն։ Մի դոլարի համար հրաշք միջոց է։ 3 գույն է, 3-ն է վերցրել եմ։ Այս էստեղ կա։ Այս Flormar-ի պուդրան, որ շատ հայտնիների մոտ կտեսնեք, խորհուրդ չեմ տալիս, հետ լավ պուդրա չի, հետն է թուրքականը, հետն էլ բանա։ Շատ չորա, գաճի տեսքով է նստում, ես խորհուրդ չեմ տա, վերցնեք։ Ավելի լավ է AOA-ից վերցնեք, հիմա տեսեք, ես AOA-ից ունեմ, ճիշտ է, ինքը միլիները քիչ է, բայց ինքը շատ լավ անցնում դեմքին, օրինակ ես պուդրան, սպիտակը աչքի ներքևի հատվածում աչքի վրա ֆոկուսում եմ, շատ փափուկ անցնում։ Սրանք մի ժամանակ ուշադրություն չի դարձնում ու առել եմ, թուրքական է, բայց շատ լավն է, ես հիմա գույներ կա, որ կուզեի ունենամ, բայց չեմ առնի, որովհետև թուրքական է, բայց ինչ խոսք, կոնկրետ է soft matte toner-ը, այդ կոնկրետ soft matte-ը շատ լավն է։ Սկզբից քեզ թվում է ինքը մատվի չի, բայց մոտ 5 րոպե հետո գնալով չորանում է։ Ու ամբողջ օրը շատ լավ մնում է, փափուկ, հարթ։ Սա իմ ունեցած ամենալավ շրթներքն է։ Ես նաև շատ թանկ շրթներքներ եմ փորձել, որոնք ուղղակի որպես գովազդ են, խոր չեմ տա Huda Beauty, այնտեղ Dust of Color, ավելավա չէ, սա էլ չեմ խորտալիս արդեն, բայց սրանք շատ լավն է։ Սա մենակին սինստովա իմ ամբողջ ջանքի ընթացքում կհերիքի ու ես սա կսում եմ վրցնով լրիվ ուրիշ էֆեկտ ալինում վրցնով լրիվ ուրիշ էֆեկտ ալինում ուղակի մենակիրա վրցնով լրիվ ուրիշ էֆեկտ ալինում այստեղ ինչ է հետևելի թարթիշներ սա այստեղ
Ես գլոսների մասին մոռացել եմ։ Այս վերջերս մենակ անգլերեն է պարապում ու ոչ կսվում են, ոչ սպարվում են, ոչ։ Սրանց հոտն է շատ լավն է, շատ լավ գլոսներ է, այս երկուսը։ Այս գլոսն է շատ ջրիկ է ու հոտը շատ խեղտող է։ Այստեղ AOA-ից էլի վերցրած միջական սիլեր, որ ինչ զուրայք է։ Այս մինիսոյից վերցրածը շատ լավ բան է, ինչ է կոչվում, շատ լավ բրոնզեր է, ես իրան շատ եմ օգտագործել, բայց իրան մեջ դեռ շատ կա էկոնոմիշնի է գնում, էլի։ Սենց լոշնի հայլայթերը, որ շատ լավն է ու շատ երկար կգնա, ես արդեն 19 թվից օգտագործում եմ, ես քան կատեր, ընդ որում իրա մեջ էլի ահագին քիչ էր, երբ որ առա։ Սենց այս ինչ է կոչվում, այս BAG-ի շրթունքները շատ չոր շրթունքները, ես խորդ չեմ տաբերցնեք, Elf-ի lip gloss մոտ կարծեմ $3 էր, բայց մեջը շատ քիչ է, վրցինն է լավը, շատ քիչ է հաղորդում շուրթերին, բայց ինքը շատ pint gloss է, gloss ինքը լավն է, բայց տենց շատ էժան չի իրավորակին համապատասխան ու վրցինը շատ քիչ է հաղորդում շուրթերին, շատ պիտի տանջվեք, որ իրա մեջից հանեք։ Դել այդպես, այստեղ տուշեր, այս նոր եմ վերցրե, բայց չգիտեմ ինչի շրվում թափվում է Avon-ից, այս որ արդեն 19 թվից օգտագործում եմ, ոչ փշրվում է, ոչ թափվում է, մեջն է լիքն է, այսինքն սա ավելի էկոնոմիչնի է, 3600 թե 3400 դրամով էի առել, բայց շատ լավն է, կոնկրետի մուզածը չի, որ շատ խտացնի, մի քիչ երկարացնում այմ թարթիչները, բայց ինքը լավ բանա, տուշա ու շատ երկար կօգտագործեք։ Մեկ էլ այս տուշն եմ շատ սիրում, իմ ուզածն է, որ խտացնում է, հատիկ-հատիկ չի սարքում ու մի թեթև է երկարացնում է, այս Միլանի տուշը, որ ինձ նվեր երեկ է, բայց ինքը մեծ չափը ահագին թանգ է, կարծեմ մոտ 8000 թե 10000 դրամ։ Այս AOA-ից խոնավացնող կրեմ, այս կլեպաչի տեները, որ շատ լավն է, տոնական, բայց ես էլի տոնական շատ բաց եմ հեռատուշով կանոմ տեները, ուղղակի մի թեթև փայլ եմ դնում ու դառնում է տոնական մեյքափ։ Ինգլատի սուրման, որ ես իրանից ալերգիա ունեմ ու եթե հանկարծ կոպի ներքևի հատված, կոպի մեջ, աչքի մեջի հատվածում կսվեց, կոպը սուրցնում է, մխկտացնում, նաև ուղղակի սովորական, երբ որ սուրման կսում եմ, աչքիս կոպը ուրցնում է ու ցավացնում, մենակ իմը չէ, շատերին նա եղել, սա ես գնել եմ Հուսեն Պողոտայի տակից, տաշիր կենտրոնը կարծեմ կոչվում, Ինգլոտի հենց մասնագիտացված խանութից, իրանց է գրեցի, ասում են առաջին մարդն եք, որ բողոքում եք, բայց շատերից եմ արդեն լսել։ Ինգլոտը պրոֆեսիոնալ մեյքափ է, բավականին թանկ, որը համաշխարհային այդ մեյքափ արտիստները օգտագործում են, բայց ինչ խոսք, սա ալերգիկ սուրմա է։ Այսին BH-ի պալետկաներն է, որ ես շատ եմ սիրում, ես հիմա սկսել եմ, այ չճարտվես, ես հիմա սկսել եմ BH-ի այս երկու գույնը խառնուրդ անեմ ու շատ ունիվերսալ գույները ու հոնքերը ներկեմ, սրանք որպես ծեն ես իրանց չեմ օգտագործում, բայց հոնքը ներկելու համար հրաշք միջոց է, այս սև գույնն էլ պիգմենտացիան շատ լավն է, մի խոսքով գույները շատ լավն է, պիգմենտացիան շատ լավն է, իրանց պիտի շատ փափուկ վրցնով վերցնեք, որ չփշրվի, չփչանա։ Ակ էստեղ 1, 2, 3, այս 3 գույները ընդհանրապես չեմ սիրում։ Եկա մի օստրի մոյի մոտ, որ ձեզ էլի բան ցույց տամ, ես իմ ամենասիրելի միջոցն է, սա վերաբերյալ հետո առանձին վիդեո կնկարահանեմ, կոկոսի յուղ, որը գնել եմ ապտեկայից, 1650 դրամ էր կարծեմ, բայց հիմա դարձել է 2000 դրամ, սա կոսմետիկ չի, օրգանիկ է, իրան կարող եք նաև սննդի մեջ օգտագործել, շատ լավն է, ես անգամ խորտ կտամ ամեն օր քնելուց կոպի վրա, ներքևի հատված աչքի վրա քսել, ամբողջ դեմքին քսել, կնճիռների համար է շատ լավ, շատ լավ սնուցում է, անգամ ես խորտ կտամ
Շատ գումարներ չվատնեք ձնի եւ նոյն աչնոյ կրեմների վրա, ոմենակ կոկոսի յուղ կսեք։ Ես նաեւ մազերիս ծայրերին եմ կսում, կոկոսի յուղը նոր եմ հարթուկում ու չի վառվում մազերս։ Այդ ինչ պիտի ասեի ձեզ։ Հա, ձեռքերին է որպես կրեմ կսում եմ, շատ լավն է լինում։ Շատ լավն է։ Կուտիկուլայի հատվածն էլ եմ անում։ Մի խոսքով շատ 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 լավ կոկոսի յուղը։ Կոկոսի յուղը ինքը շատ ունիվերսալ է, շատ շատ բաների համար է լավ։ Ես նաև հնդիկներից լսեցի, որ զոբի համար են խմում սա։ Այստեղ դավի անտիպիսպիրանտ, որ շատ լավն է, այս EO-ից վերցրած կոկոսի բալզամը շրթունքների շատ լավն է, ու ոնց որ Ռաֆայելոյի միջուկի այդ հոտը գա։ Այստեղ ուղղակի էլի ձեռքի կրեմա յուղոտ, մանրմուներ բաներ։ Անցնենք մյուս։ Եվ ինչ էի ուզում ասեմ նաև, հա, այս տոնայինն է, որ AOA-ից եմ վերցրել, խորտ չեմ, դա ոչ մեկը չառն է, սա լավը չի։ Աղջիկներ ջան, այսքան կոսմետիկան ամբողջ կյանքում է օգտագործեմ, չի վերջանա, ոչ ծերերը, ոչ կոսմետիկան։ Սա անիմաստ գումարի վատնում է։ Ես արդեն իսկականից հոգնել եմ այս կոսմետիկաներից, բայց նաև ափսոսս կգա թափեմ։ Այս հայլայթերները հնարավորապես չօգտագործվեց, ամենակ մոդելների համար կարող էր օգտագործվել, շատ հատուկինտ գույներ է օգտագործվում, մի քիչ էս կարիճնիվից, մի քիչ սպիտակից, այս գույները շատ պերլամոտոր գույներ են, սիրուն չի լինում դեմքի վրա։ Այս պալետկայից է խորտ չեմ տարնեք, որովհետև եթե մոդելների վրա եք աշխատելու, տենց ուղղակի սիրուն նկարներ եք անելու, վերցրեք, բայց ուղղակի ձեր համար չօգտագործվող գույներ շատ կա, իմաց չունի, ավելովը պալետկա չվերցնեք։ Եվ ես, որ քաշի է լահագին գումար եմ մուծե, այս BHG կոնտուրն է, որ ասեմ տեն շատ դուրս եկել է, չէ, որ ասեմ տեն շատ օգտագործել եմ, չէ, իրա մեջ շատ քիչ է, տեսեք, սա այս գույնն է, որ մեկ-մեկ օգտագործել եմ, արդեն պրծնում է, սրանց պիգմենտացիան լավը չի, սրանք որպես բուդրի պիտի օգտագործեմ, սրանք էլ որպես կոնտուր։ Ասեմ ուղղակի թանկ նստեց, ավելի լավ է սենց մի հատանոց բան վերցնեք, քան թե քան կոմպլեկտ ու մեջը մի քանի բան օգտագործեք։ Մեջը շատ քիչ է, BHG կոնկրետ դա, մեկը BHG այս պալետկան, որ շատ եմ սիրում, այս գույններն էլ է շատ սիրուն գույներ, սիրուն մեյքափ է լինում։ Էներ, որ առնեմ, էլի կառնեմ, բայց քանի որ հիմա չեմ աշխատում, ու չգիտեմ էլ այս մասնագիտությամբ Հայաստանում չեմ ուզում աշխատեմ, դրսում է աշխատելու համար, եթե առնեմ, պիտի հետս էլ տանեմ, հաստատ տանելն էլ է պրոբլեմ, պետք չի հիմա ինչ-որ բաներ առնել։ Այստեղ ինչ է կոչվում, ռումյանա, ինձ դուր է գալիս շատ, այս Միլանից էլի ռումյանա է, բայց ինքը որպես բլաշ է կոչվում, որպես բլաշ, այդքան է բլաշ, չի, գույնը կարիճնիվի է գնում։ Այստեղ այս հորաքույրս էր Սոչից ուղարկել, սիրուն ձենա, պետք է գալի մեկ, հիմա որ շատ կոսմետիկա ունեմ, դրան հետ հերթ չի ազնում։ Այս էլի կոնտուրա, շատ մուգ գույն է, բայց կարելի է օգտագործել բացի վրայից, միքս անել, իմենակ իրան որ օգտագործեք, շատ մուգ է նստում, սակայն նաև ռաստուշով կանել, ձեն անել, մի խոսքով խառնուրդներ անելով կարաս օգտագործես հանգիստ։ Սա էլ դեղին է երևում, բայց իրականում դեմքի վրա դեղին չի նստում, հայլայթերը։ Այստեղ ինչ կան բաներ ունեի, որ մոռացել եմ իրանց։ Այստեղ ունեմ նաև պուդրա, որ չեմ օգտագործում, բայց հետաքրքիր ձևով ֆիքսում էր, գաջի էֆեկտ չէր տալիս, ուղղակի շատ բաց գույն եմ ընտրել։ Այսել պուդրան է, շատ բաց գույն եմ ընտրել, ուղղակի ժողովուրդ։ Նրանք էլ ուելից վերցրեց ձեները, այս էլ էլի Սոչից էին ուղարկի, այս Եվայից է, սա տեն չեմ օգտագործում, բայց թողնում եմ, ասում կարող է միտեղ պետ գա։ Այդպես, հա, մեկ էլ իմ ամենա ունիվերսալ ու սիրելի հայլայթերը, որ ես օգտագործում եմ, սա ես ձեզ միանշանակ խորդ կտան, վերցնեք, չեք փոշմանի, մեյքափի մեջ նախ մինչև փայլին անցնելը միշտ սա որպես հիմք է հանդիսանում, սա դեմքին կսում են, վերջում նոր ես փայլով վրայից գնում մեյքափի վերջում, մենակ սրանով չէ լի սահմանափակվում,
երբեմն կարա սահմանափակվի։ Կոնկրետ ես վերցել եմ 03 համարը, սկզբից երբ որ ես մեյքափից տենց շատ բաներ տեղյակ չի, ինձ թվաց թե սա լավ հայլայթեր չի, բայց սա շատ լավ հայլայթեր ա ունիվերսալ, համ դեմքի համար, մի հատ բացեմ, շատ լավ հայլայթեր ա, համ դեմքի համար, համ հոնքի ներքևի հատվածը, որ կսում եք։ Սա ես նաև համեմատել եմ մակի, ինչա կոչվում, հայլայթերի հետ, սա ավելի լավն ա, քան թե մակինը։ Շատ ֆիրմաներ կան հայտնի, որ իսկապես ես փորձել եմ, բայց սա շատ լավն ա, ու ես իսկապես խորհուրդ եմ տալիս, գինը մոտ 1600-1700 դրամի կարգի ա, բայց շատ լավն ա, մեզ պետք ա թեթևն ստող, շատ ունենց, որ փայլ ա տալիս, դանք սիրուն չի, սա հիմք ա հանդիսանում, որպես հայլայթ, հետո վրայից կարակ ցանկացած փայլ գնակ։ Ու շատ սիրուն անուշ գույնը, ռոզվի, բայց ոչ սպիտակ, սպիտակը սիրուն չի լինում։ Ուզում էի սրա բաց կարիչնիվին է վերցնեմ, բայց չվերցրեցի, ու տենց էլ երևի չվերցնեմ, չգիտեմ, սրանք վերջացնեմ դեռ։ Վրցինները խառը տարբեր ֆիրմայից ունեմ, հիմնականում AliExpress-ից վերցրված, այստեղ ունեմ այս ֆիրմային է, որ գոհ եմ ու հիմա տեսնում եմ, որ շատերը շատ հայտնի դիմահարդարներ, հատկապես Գայանեի մոտել եմ տեսել, Երևանից Գայանե, անունը մոռացա, Մեյքափ Գայանե, իրա մոտել եմ տեսնում, Թինանց մոտել եմ տեսնում, այս ինչա կոչվում, վրցինները, ինչա կոչվում, մի խոսքով, այն ինչից, որ ես ժամանակին գոհ եմ լինում, հետո տեսնում հայտնիների ձեռքին է հայտնվեց, շատ թանկ չի, շատ մատչելի է, բայց շատ լավն է, լոշնի մի հատը այս ձևին վաճառվում է մոտ 6000 դրամ, մեջալոց այդ լոշնի հետ կապված հետ չեմ հավանում, շատ թանկ է, լավ կտենց գումարներ են աշխատում, բայց այս բաները, AliExpress-ից ձեռք բերված վրցինները ոչ մի բանով չի զիջում, դուք հիմա շատերդ կտեսնեք այս ֆորմայով վրցիններ շատ հայտնիների ձեռքին։ Այդ էլ տենց, ստեղ ինչ էր կա ուրիշ, նենց ուրիշ տես տակ կիրբանը չկա, այստեղ ես իմ որ դարից վերցրված շրտներքներ ա, որ մի ժամանակ օգտագործում էի, հիմա չեմ օգտագործում, ու իսկապես այս տիպի շրտներքներ էլ չեմ օգտագործում, ինձ ավելի կոմֆորտ ա այս ձևը, բայց սրանք առաջ ու չօգտագործեցի, տենց ափսոս ա էլի մնաց, բայց լավ շրտներքներ ա փափուկ, կարելի ա օգտագործել, իսկ եթե ինձ մնա, ամենալավը L'Oréal-ից մատֆինի շրտներքներ կա, որ շատ փափուկ անցնում, շատ ավելի լավ որակի անցնում, եթե դուք դիմահարդար չեք, այսքան կոսմետիկա ձեռք մի բերեք, 1-2 տուշ էլ ձեզ լրիվ հետիք ա, ահա սուրմաներից է այս Elf-ի սուրման, փափուկ սուրմա ա, սա ավելի շատ օգտագործում եմ մեջի ցեփրոքսում եմ ու ալերգիկ ռեակցիա չի առաջացնում, այդտեղ այդպես էլ 60 խանութից եմ ձեռք բերել, մի քիչ մուգ տոնային էր պետք, տենց վերցրեցի, ամբողջ դեմքին չեմ կսում, բայց վատը չի, ալերգիկ ռեակցիաներ չի առաջացրել, այ ուրիշ ինչ էր կա, հա այս AliExpress-ից եմ ձեռք բերել գլիթերի բանա, հիմք, այս ձևի գլիթերը, ոչ թե խոշոր, որ մի փոքր իրան դնում ես մատիկով, ոնց որ կրեմ լինի, նոր վրայից գլիթերը դնում ես, որ մնա չթափվի, շատ լավն ա, ես ձեզ խորտ կտամ ես ձև վերցնեք, քան թե գնաք շատ թանկա առեք, շատ լավն ա, երևի թե այսքանը, էլ երկար պարակել ինչեր խոսամ, հա մեկ էլ այս բանն ա շատ լավը, այս մեյքափ ատելիեի կլեն, սա շատ լավն ա, ձեզ մի ամբողջ կյանք կգնա ու իսկականից շատ լավն ա, չի էլ հնանում, հնանալը իրա այն, որ մի քիչ ջրիկանում ա, մի քիչ երկար պիտի սպասեք, նոր կպցնեք, բայց 4.5 թե 5.5 էի տվել, չեմ հիշի հիմա, բայց շատ լավն ա, ում դրել եմ թարթիչ, հատիկավորն էլ մի շաբաթ պահել են ու շատ գոհ են, եթե մեյքափ եք անում, շատ կարևոր է, որ ձեր կլեն որակով լինի, մատիտները ստենց էժան մեժան մատիտները, թանկ մատիտներ չունեմ, վրցինները ես էր, ուրիշ բաների վերաբերյալ տենց հիմա հավես չունեմ խոսամ, և այս
շրթ ներքները, որ շատ շատ փափուկ լավ շրթ ներքները։ Հոտը ուղղակի ինձ դուրս չի գալիս։ Վերջինը այսպեսին է։ Վերջ, երևի թե այսքանը, հատիկ-հատիկ եթե սաղի մասին խոսան, չենք հասցնի։ Այս ինչ էր, այս ինգլոտի, չէ, ինգրիտի բանա, բազա, լավ բազայա, այս էլ, բայց այդ բազան կսած-չկսած, նույն ձև այմ տոնային է նստում, ես կասեի ինձ ավելի լավ ա գալիս, նա ճիշտ ա լավ հարթացնում ա, բայց ինձ ավելի լավ ա դեմքից գալիս, այս բազան էլ վնասված ա եք, այստեղ բացվում ա, թափվում ա, ես սկսել եմ սա, սա էլ մի քիչ ինձ ոնց լիովշի բան ունի, կպչուն, բայց տենց դուրս չի եկե շատ այս բազան, որպես տոնայինից առաջ, դժվարը չի անում։ Վերջ, աղջիկներ ջան, երևի թե այսքանը, ուրիշ տենց հետաքրքիր բան չկա, ինչ ասեմ ուրիշ ձեզ, որ կարող ա հետաքրքրի, դուք գրեք ձեզ ինչը կհետաքրքրի, վրձինների վերաբերյալ, եթե հետաքրքրումը առանձին կնկարահանեմ, այս ջեսակ ֆիրմայից ա, այս իսմայն ֆիրմայից ա, իմ ամենաառաջի վրձիններն ա, այս էլ ա ջեսապից, կոմպլեկտ էր, այս BAG-ից եմ վերցրել, երբ որ զակազ էի անում Ամերիկայից, այդ ժամանակ եմ վերցրել, սրանք էլի իսմայն ֆիրմայից ա, այս ռոզվիները, այս կապույտները էլի ջեսապ ֆիրմայից ա, և ստեղ աջավ ֆիրմայից, որ էլի հայտնիների ձեռքին տեսել եմ, ուրա, այս ջավ ֆիրմանա, էլի բնական վրձինա ու շատ լավնա, և սա ուվս դաբելու կարծեմ, ուվս բնական վրձինները, սա էլ շատ լավ վրձինները, մեկ էլ լոշնի իմ ամենաթանկ վրձինը, որ դանով մի ամբոշ կոմպլեկտ կարնեի, այս վրձիննա, որ արժե լոշնի այս վրձիննա, որ արժե 4000 դրամ, ես ձեզ խորդ չեմ տա, սրապխային կարակուրիչ վրձիններ վերցնեք, շատ թանկա, բայց լոշնի մնացած վրձինները կա, որ անդատախտահանելուց շուտ թապվում ա ու շատ թանկա, սկսում ա 4000-ից վերջանը մինչև 10,000, սովորական այս ձևի ռաստուշովնի վրձինը 6,500 էր, խորդ չեմ տա, ավել շատ հայտնիները համագործակցում են իրանց հետ, լիկ-լիկ ուրիշ ֆիրմաներ կարակ վերցնեք, օրինակ մի հատ աղջիկ կա, Անի կարծեմ Ռուսաստանից, կարծեմ Ռաստովից, Անի Օգանիսյան, ինքն էլ որ խոսում է, կտենակ որ դիմահարդարա լիքը բաներ ունի, Ալիքսպրեսից ձեռք բերված, որ շատ գոհ ա, դրա համար այտենց շատ բաներով մի տառապեք, մակից լինի, բդելյումից լինի, լոշնից լինի, կամ մորֆից լինի, դենց շատ մի տառապեք, դուք պիտի հասկանաք ձեր ձեռքի վրձինը ինչպիսին լինի, շատ պարտադիր չի, պարտադիր պայման չի, որ շատ թանկ լինի, բրենդային լինի, դա հիմնականում օրինակ ենթադրենք Դուբայում եք աշխատում որպես դիմահարդար ու շատ գլամոր աղջիկներ են գալու ձեր մոտ դիմահարդարման, իրանք կարող ա առաջին ուշադրություն դարձնեն բրենդին, վրձինների բրենդին, որովհետև որոշ հայտնիների ձեռքին տեսել են մակից, տեսել են բդելյումից ենթադրենք, տեսել են սիգմայից, դրա համար եմ ասում, վերջ աղջիկներ ջան, ես հոգնեցի, գնամ իմ անգլերինը պարապեմ, դուք էլ ինչ-որ հարցեր ունեք, հանգիստ գրեք, սրանց վերաբերյալ է երևի առանձին վիդեոներ նկարեմ, անկեղծ սա իրավորակով չի զիջում սրան, այս լոշնին, լոշնը 4.5-ով եմ առել, սրանք մի դոլարով եմ առել, 3 գույնա, կասենց բաց գույն, կայսպիսի գույն, սրանք որպես համ հայլայթեր, համ ձեն գնումա,